Բարև ձեզ, սարգելիներս, եթերում առողջարան հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր ինչպես միշտ խոսելու ենք ժամանակի ամենաարդի բուժառողջապահական թեմաներից, հատկապես որ մեզանում ամբողջական եւ մասնակի ինքնաբուժության տարատեսակները ճնշում են պրոֆեսիոնալ բուժման ցուցանիշներին։ Այսպիսով այսօր մեր եթերում դիտեք։ Ինչ պետք է անի մարդը քովիդի դեպքում եւ ինչ անել չի կարելի։ Երբ եւ ինչպես կարող է հասկանալ մարդը, որ արդեն զարգանում է հետ քովիդային համախտանիշ, long covid կամ այսպես ասած երկարատև covid։ Արդեն առօրեական դարձած այս եւ այլ հանգամանքներից այսօր մեր եթերում։ Հարգելի հեռուստատեսողներ, ձեր համակ ուշադրությունը հրավիրում եմ էկրաններին, որովհետև նախ եւ առաջ կոնկրետ օրինակներով խոսելու ենք COVID-ի ախտորոշման եւ բուժման համատարած սխալներից, որոնք եւ մեծապես ազդում են բուժման արդյունավետության վրա, իջեցնելով դրա ցուցանիշները միևնույն ժամանակ աճեցնելով բարդությունների եւ ավելի ահագնացող անցանկալի այլ հետևանքները։ Կորոնավիրուսային համավարակը սկսվելուց 2-3 ամիս անց արդեն առողջապահության նախարարի անպատասխան հրամանով թեթև եւ միջին ծանրության կորոնավիրուսային հիվանդությամբ հիվանդների վարումը փոխանցվեց ընտանեկան բժիշկներին։ Սամվել Հայրումյան, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության խորհրդատու ընտանեկան բժշկության գծով, կարդիոմետ ընտանեկան բժշկության կենտրոնի տնօրեն, բժիշկ սրտաբան, ընտանեկան բժիշկ։ Միջին ծանրության հիվանդները դրանք նաև թոքաբորբով հիվանդներն են, որոնք թթվասնի քաղց չունեն, այսինքն թթվասնի հագեցվածությունը 93-ից բարձր է։ Ժամանակ առ ժամանակ նաև հաշվի առնելով միջազգային ուղեցույցները, որոշ թարմացումներ են եղել համապատասխան հրամաններում եւ ուղեցույցներում, ու այդ ուղեցույցները ներկայացվել են առաջնային օղակի բոլոր բժիշկներին։ Այդ ուղեցույցներում հստակ նշված է, որ իրականացվում է սիմպտոմատիկ բուժում, այսինքն եթե կա հազ, հակահազային դեղեր են նշանակվում, եթե կա բարձր ջերմություն, հոդացավեր, հակաջերմային, հակացավային դեղեր են նշանակվում, եւ եթե կա թոքաբորբ արդեն երկրորդային բակտերիալ վարակով բարդացած, բուժումը իրականացվում է արտահիվանդանոցային թոքաբորբերի ուղեցույցներին համապատասխան։ Փաստացի, մեր բնակչությունը հիմնականում սկսում է բուժումը հակաբիոտիկներից։ Հակաբիոտիկներով բուժման կարիք ըստ վիճակագրության ունենում են թոքաբորբով հիվանդների մոտ 10%-ը։ Հաստատվել է, որ գրեթե 90% դեպքերում թոքաբորբերը պայմանավորված են միայն վիրուսով, ու այդ վիրուսի դեմ հստակ մեծ արդյունավետությամբ դեղամիջոցներ չկան։ Հիվանդանոցային պայմաններում օգտագործում են ռեմդեսիվիր հակավիրուսային դեղ, որը ելի կասկածելի արդյունավետություն ունի։ Մեծ Բրիտանիայում մի քանի օր առաջ գրանցվել է մեկ հակավիրուսային դեղ, որը 50% արդյունավետություն ունի, եւ սպասվում է Pfizer դեղագործական ընկերության վիրուսային տաբլետ կաների մեկի գրանցումը, որը ունի 100%-ին մոտ արդյունավետություն, բայց մեծամասամբ ասացի, որ այդ թոքաբորբը պայմանավորված է վիրուսով, եւ որևէ անտիբիոտիկ առաջինը չի օգնում վիրուսի դեմ պայքարում, եւ որևէ անտիբիոտիկի կանխարգելիչ նշանակում գոյություն չունի, որ նշանակես նախորոք, որպիսի հանկարծ չբարթանա։ Առաջնային օղակի բժշկի հետ անթատ կապի մեջ է լինում պացիենտը, պացիենտի ներկայացնում են վտանգի նշանները, եթե ասենք սկսի թարախային խորխարտադրություն, ջերմություն ավելի է բարձրանում որպես կանոն, զուգահեռ նաև թոքերն ենք լսում, արյան անալիզ հետազոտություններ է արվում, եւ այդ բոլոր տվյալները համադրվելով նոր եթե առաջանում է բակտերիալ վարակի կասկած, նոր նշանակում ենք անտիբիոտիկներ, որը կանոնակարգված է արտահիվանդանոցային թոքաբորբերի վարման ուղեցույցով, որը բոլոր ընտանեկան բժիշկները ունեն։ Ասում ենք, որ եթե հանկարծ շնչառությունը հաճախանա, մենք եթե պուլսօքսիմետր չունի, 1 րոպեում շնչառության հաճախականությունն ենք խորհուրդ տալի հաշվել, որ նորմալը միջև 22 պետք է լինի, եթե դրանից ավելանում է, նշում է հեոց շնչարգելություն, ընդհանուր վիճակի վատթարացում, արդեն կրկնակի այցելության ընթացքում բժիշկը գնահատելով վիճակը նոր որոշում է կայացնում նշանակել անտիբիոտիկ թե չնշանակել։ Այսինքն մենք կարող ենք բնակչությանը խորհուրդ տալ նաև անհիմն թոքերի շերտագրում համակարգչային չանել, վճարումներ չանել, որովհետև դա էլ է չարաշահվում ցավոք սրտի, որովհետև էլի ուղեցույցներով նշված չէ, որ բոլորը պետք է գնան անեն համակարգչային շերտագրություն,
Եվ դա հստակ ուղեցույցում նշված է որ դեպքերում, երբ որ ասենք կա քաղցկեղի կասկած կամ բարթանում է կամ բուժումները արդյունավետ չեն, դրանք մեծ ճառագայթումներ են ենթադրում, բայց մենք ունենք շատ լավ գործիք, դա պուլս օքսիմետրն է, որը որ ամեն օր ստուգելով, ամեն ժամ ստուգելով, եթե տեսնում ենք, որ թթվացնի քաղց է առաջանում, նոր արդեն մոտեցումները փոխվում են, ըստ էության հիվանդները արդեն ենթակայ հոսպիտալացման, եթե թթվացնային քաղց է առաջանում։ Բայց մի շրջան կար, որ հակաբիոտիկները հենց առաջին իսկ թեստի պատասխանից հետո դրական նշանակվում էին, մեկ այլ շրջան եղավ, երբ որ հորմոններ սկսեցին նշանակվել եւ բացառապես հորմոնային բուժում էր ամբուլատոր համակարգով։ Ինչ կատարվեց այս բուժումների հետ, ուժի մեջ է արդյոք։ Սկզբնական շրջանում անտիբիոտիկներից ազիթրոմիցինը որոշել էին, որ դա ունի նաեւ հակավիրուսային ազդեցություն, բայց մի քանի ամիս հետո ընդամենը դա հերկվեց եւ հանվեց պրոտոկոլներից, սենսացիոն լուրեր տարածվեց, որ ստերոիդ հակաբորբոքիչները, մասնավորապես դեքսամետազոնը, մահերը կպակասեցնում է, բայց ամերիկյան առողջապահության ազգային ինստիտուտի ուղեցույցում հստակ նշված էր 6 միլիգրամ դեղաչափը։ Միայն այն հիվաններին, ովքեր ունեն թթվացնի սարքի կարիք, թթվացնային քաղց, որովհետև բոլոր բժիշկները գիտեն, որ այդ հորմոնալ դեղերը նաև ունեն իմունիտետ ընկճելու հատկություն, եւ նրանց գեր նշանակումը կարող է բերել երկրորդային վարակների խորացման եւ ավելի դժվար լինի հետագայում նույն այդ թոքաբորբի բուժումը։ Եվ ցավոք սրտի, այո, անտիբիոտիկների գեր նշանակումից բացի ավելի վատ խնդիր է այդ հորմոնալ դեղերի չարաշահումը մեծ դեղաչափերով, նույնիսկ եթե չկար թթվասնային քաղց։ Բայց դեռևս նորից եմ կրկնում, անցած տարվա ամռանը արդեն այդ ուղեցույցներով ամրագրված էր ու միջև մա չի փոխվել։ Վիտամինաթերապիայի չարաշահումը դեռևս ակնհայտ է։ Դա էլ մյուս միֆերից է։ Չկա որևէ ապացույց, որ վիտամին C-ն, ցինկը օգուտ են տալիս եւ ընդհակառակը կարող են նրանք նույնիսկ վնաս տալ չարաշահման դեպքում։ Կան տվյալներ, հետազոտություններ, որ մեծահասակ բնակության մոտ վիտամին D-ի պակաս կա ի սկզբանե, պայմանավորված է եւ տարիքային առանձնահատկություններով եւ արևի տակ քիչ լինելու հանգամանքով։ Եվ եթե կա վիտամին D-ի պակաս, ցուցված է դեպքում վիտամին D-ը նշանակել, որովհետև դրա պակասը, այո, իմունիտետի համար ցանկալի չէ։ Կարելի է մի անգամ հանձնել անալիզը, պարզել, եթե նորմալ է, ինչի խմել, որովհետև արևի տակ գտնվելը օգնում է վիտամին D-ի բավարար քանակությամբ սինթեզն, եթե ամռանը եւ աշնանը բավարար չափով եղել են, կարա անցկացնի։ 1-2 ամիս մի քիչ մեծ դեղաչափով նշանակվում է, երբ որ կարգավորվում է, հետո կանխարգելի դեղաչափով կարելի է օգտագործել, որ չպակասի։ Բժիշկ, բավականին շատ սխալ կիրառումներ ստացան նաև հակամակարդիչները, խնդրում այս առումով շեշտենք եւ արդեն անցնենք հիվանդանոցային բուժման առանձնահատկությունների։ Հակամակարդիչները ցուցված են այն պացիենտներին, ովքեր ունեն թրոմբի առաջացման բարձր ռիսկ։ Դրանք սիրտանոթային հիվանդություններով հիվանդները կարող են լինել, դե դիմերն է, որը որ եթե նորմայից 2 անգամ ավելին լինի, կարելի է մտածել հակամակարդիչների նշանակման մասին։ Այդ հետազոտությունը արվում է ըստ էության ստացիոնարով բուժվող հիվանդներին, ամբուլատոր պայմաններում այդ հետազոտության կարիքը ուղեցույցում նշված է հստակ, որ կարիք չկա։ Եվ ստացիոնար պայմաններում, քանի որ արդեն նրանք բարձր ռիսկի հիվանդներ են, բարդացած են, արդեն նրանք անկողնային են, քիչ են շարժվում, ուղեկցող հիվանդություններ կունենան։ Իսկ ամբուլատոր պայմաններում, երբ որ մարդը թեթև կամ միջին ծանրության ընթացքում է, նա իր ոտի վրա է, անկողնային վիճակում չէ, ցուցված չէ հակամակարդիչներ նշանակել, որովհետև կա նաև արյունարություն առաջացնելու վտանգը։ Խորհրդատրվում, եթե մարդը ունի որևէ հիվանդություն, որի համար նախորոք խմում էր հակամակարդիչներ, շարունակի խմել։ Ինչ վերաբերվում է պատվաստումներին, ապա որևէ ուղեցույցով նշված չկա, որ պետք է նախորոք ինչ-որ հետազոտություններ անել, նոր իրականացնել պատվաստումը։ Եթե մարդը առողջ է, ներկայացել է ընդհանական բժշկին պատվաստվելու համար, չունի որևէ գանգատ, իհարկե ջերմաչափում է իրականացում, կարելի է զարկերակային ճնշումը չափել եւ թթվացինը չափել, եւ եթե ինքը գանգատ ունի, ըստ իր գանգատների համապատասխան հետազոտություններ պետք է իրականացնել, բայց ինչ որ դրված լինի, որ բոլորին
պետք է այս հետազոտությունը անել, նոր պատվաստվել, չկա աշխարհում այդպիսի բան։ Կարգը որն է, ինչ պիտի անի մարդը, ի սկզբանե, երբ հաստատված կորոնա ունի, որ հասկանա, թե երբ ինքը կկարողանա հայտնվել հիվանդանոցում եւ ցանկալի իհարկե բոլորի համար Երևան քաղաքում։ Ի սկզբանե հիվանդը դիմում է առաջնային օղակի իր ընտանեկան բժշկին, ընտանեկան բժիշկը ուղարկում է տեստավորման, զննում է, ստուգում է թթվածինը եւ եթե հոսպիտալացման ենթակա են 60 տարեկանից բարձր հիվանդները, հղիները եւ ռիսկային ուղեկցող հիվանդություններ ունեցող պացիենտները, օրինակ երրորդ աստիճանի ճարպակալում ունեցողները, քրոնիկ սիրտանոթային հիվանդությամբ, քրոնիկ թոքային հիվանդություններով, քրոնիկ երիկամային հիվանդությունով հիվանդները, քաղցկեղով հիվանդները, պացիենտները, ովքեր ունեն թոքաբորբ թթվածնային քաղցով, այսինքն սատուրացիան 93-ից ցածր է։ Այս դեպքում ընտանեկան բժիշկը իր տվյալները մուտք է անում առմետ էլեկտրոնային համակարգ, մուտք է արվում ջերմությունը առանց դեղի և դեղով, ճնշման թիվը, թոքաբորբ կա թե չկա, և եթե կա, քանի տոկոս է ախտարված, և այնտեղ մուտք է արվում նաև ուղեկցող հիվանդությունների առկայությունը։ Այդ բոլոր տվյալները հավաքվում են մի տեղ, որը կոչվում է տրիաժ կենտրոն, և այնտեղ մասնագետները ֆիլտրում են ըստ ծանրության աստիճանի, ում մոտ, ասենք, թթվածնային քաղցը ավելի մեծ է, ում մոտ կան ուղեկցող հիվանդություններ, թոքաբորբը ավելի մեծ դաշտ է ընդգրկում, և ըստ հերթականության տեղավորում են։ Այս ալիքը նոր էր սկսել, 10-15 րոպեվա մեջ հնարավոր է լինում հիվանդներին տեղավորել։ Բայց քանի որ արդեն կա հոսպիտալների գերծանրաբեռնվածություն, հաճախ խնդիր է լինում, որ հիվանդը մի քանի օր ստիպված սպասում է, այդ ամեն ինչը մնում է ընտանեկան բժշկի հույսին։ Ստիպված, երբեմն այո, մենք նաև նշանակումներ ենք անում, որոնք որ պետք են հիվանդանոցային պայմաններում նշանակեին, այդ թվում հորմոնալ դեղեր, թթվածնային սարք ենք խորտալի գտնել, հակամակարդիչներ, որոնք որ ըստ էության չպիտի նշանակենք։ Այսինքն, եթե կարիքը լինի, բժիշկը կնշանակի ինքնագլուխ որևէ բան անել պետք չէ։ Եթե 6 ամիս արդեն պատվաստումների պրոցեսը գնում էր եւ նախապես պատվաստվեր բնակչությունը, մենք այսօր այդ գերծանրաբեռնվածությունը չենք ունենա։ COVID-19-ի դեմ պատվաստումը վիրուսի դեմ պայքարելու ամենաարդյունավետ ու անվտանգ միջոցն է։ Տարբեր պատվաստանյութեր տարբեր կերպ են աշխատում, սակայն բոլորն էլ օգնում են օրգանիզմին ձևավորելու անհրաժեշտ իմունիտետ, պաշտպանելու մեզ վիրուսից։ Արդյունքում, երբ իրական վիրուսը թափանցում է մեր օրգանիզմ, վերջինս արդեն պատրաստ է դիմադրելու դրան։ Պատշաճ և երկարատև պաշտպանության համար որոշ պատվաստանյութերի դեպքում պահանջվում է ընդունել երկու չափաբաժին՝ մի քանի շաբաթ կամ ամիս ընդմիջումով։ Պատվաստվող մարդկանց թվի աճին զուգահեռ, գնալով ավելի է դժվարանում վիրուսի տարածումը համայնքում, ուստի պաշտպանելով ձեզ, դուք նաև պաշտպանում եք մյուսներին։ Այցելեք տեղամասային պոլիկլինիկա կամ մոտեցեք պատվաստման շրջիկ կենտրոններին առաջին իսկ հնարավորության դեպքում։ Պատվաստվելն արդյունավետ ու անվտանգ է։ Հիվանդանոցային բուժման մասին է խոսքը, ինչու այն դեղամիջոցները, որոնք տրվում էին ի սկզբանե անվճար, հիմա պահանջվում են հիվանդից, բավականին թանկարժեք է, ինչ փոխվեց կարգում։ Հիվանդանոցային բուժման վերաբերյալ կդժվանան պատասխանել, որտեղ ես առաջնային օղակում եմ աշխատում, այդ դեղն էլ տենց չի, որ շատ մեծ արդյունավետություն ունի։ Հարգելիներս, մեկ անգամ եւս ընդգծենք, որ վերահիշյալ շատ անցանկալի վիճակներից խուսափելու առայժմ թերևս ամենաարդյունավետ միջոցը պատվաստումն է, որի օգնությանը հարկավոր է դիմել մեկ վայրկյան շուտ։ Իսկ այժմ ձեր ուշադրությանը առաջարկում եմ կարևորագույն մանրամասներ արդեն տևական COVID-ի ընթացքի մասին։ Երբ եւ ինչպես է սկսվում հրատապ բուժում պահանջող հետ COVID-ային համախտանիշը, որ գանգատներն են շփոթեցնում մարդկանց ստիպելով սպասել ինքնաբեր բուժմանը եւ ինչ պետք է արվի իրականում։ Հարգելի հեռուստատեսողներ, այս պահին առաջարկում եմ հասկանալ COVID-ի ընթացքի տարբերությունը ժամանակի առումով եւ տարբերակել long COVID-ը, նույն ինքը հետ COVID-ային համախտանիշը, կամ տևական, երկարատև COVID կոչվածը, քանզի դրանք իապես տարբերվում են նաեւ պահանջվող բուժման նորմատիվներով։ COVID-ի դրական տեստից սկսած, հա, եւ առաջին գանգատները, ախտանշները ի հայտ գալուն պես, 4-ը շաբաթը համարում ենք սուր COVID-ը։ Անկախ նրանից, թե հիվանդը երբ կբուժվի, և ինչքան բարդության կամ սրության աստիճանի կլինի իր COVID-ի ընթացքը,
Լամարա Մանուկյան, Քանաքեռ Զեթուն բժշկական կենտրոնի հետ կովիդային վերականգնողական ծառայության ղեկավար, ներքին հիվանդությունների բժշկության հայկական ասոցիացիայի նախագահ, Եվրասիական թերապևտների ասոցիացիայի պատվավոր անդամ եւ Հայաստանի տարածաշրջանի համակարգող, Եվրոպական եւ Ռուսական ներքին հիվանդությունների բժշկության միությունների անդամ, սրտաբան թերապևտ։ Մինչև 12 շաբաթ դա վաղ հետ կովիդային է, 12 շաբաթից մինչև 6 ամիս կամ 1 տարի արդեն ուշացած հետ կովիդային շրջանն է։ Այսինքն կան հետազոտություններ, որ փաստում են, որ մարդիկ անգամ մի տարի անց հիվանդանալուց հետո ունենում են դեռ հետ կովիդային որոշ գանգատներ։ Հետ կովիդային համախտանիշը համարվում է առանձին հիվանդությունների շարք, թե հենց բուն կովիդի գանգատները, որոնք եղել են սուր շրջանում, կարող են այլ ինտենսիվությամբ շարունակվել ընթացքում եւ դա եւս կհամարվի հետ կովիդային։ Ուրեմն հետ կովիդային համախտանիշը դա հենց կովիդ տարած հիվանդների մոտ մնացած երևույթներն են։ Առաջինը պայմանավորված է նրանով, որ այլ մեր ասված շատ ճանաչված ցիտոկինային փոթորիկը չի հանգում, չի մարում մինչև վերջ եւ մնում են այսպես իմունոբորբոքային մնացորդային ձգձգվող ռեակցիաներ օրգանիզմում երկարատև։ Երկրորդ պատճառն է, որ եթե անգամ մենք ունենք բացասական տեստ, բայց կովիդի վիրուսի ինքը արյան մեջ չի հայտնաբերվում, բայց ինքը ավելի թուլացած վիճակում մնում է որևէ օրգան համակարգում եւ ախտահարում տվյալ օրգան համակարգը, և արդեն այդ հետ կովիդային ախտանիշները կլինեն համապատասխան այդ օրգան համակարգին։ Երրորդը, կովիդը կարող է լրիվ ավարտվել, սուր շրջանը կարող է լրիվ ավարտվել, վիրուսն էլ օրգանիզմից բացարձակ լրիվ դուրս գալ, բայց դուրս գալուն պես խթանի աուտոիմուն հիվանդությունների մի շարք։ Այսինքն, հետ կովիդային շրջանում մարդը նոր ձևավորված ռևմատոիդ արթրիտ է ունենում։ Դա աուտոիմուն հիվանդություն է, որը նախկինում ոչ ունեցել է, ոչ երբևիցե գանգատ է ունեցել։ Գենետիկական նախատրամադրությունը կարծում եմ պետք է լինի հիվանդության, որ այդ հիվանդությունը զարգանա, անպայման չէ դա COVID-ն է խթանել, թե կամ մեկ ուրիշ պատճառով։ Վահանաձև գեղձի աուտոիմուն բորբոքում, Խաշիմոտոյի համախտանիշը, որը երբևիցե մինչև այդ չի եղել, հա, եւ COVID-ից հետո խթանվեց։ Եվ չորրորդը, որը COVID-ը կարող է անել, խթանում է մեր օրգանիզմում առկա եղած վիրուսների կամ բակտերիալ միկրոֆլորայի ակտիվությունը։ Մենք գիտենք, որ հերպեսը, թե հասարակ հերպեսը, թե զոստերը, ինքը քրոնիկ կրող եմ ես հերպեսի, եւ COVID-ից հետո ինքը ակտիվացել է եւ արտահայտվել է տիպիկ վիրուսային հերպետիկ վարակով։ Սա COVID-ային համախտանիշ է, կամ մեկ այլ օրգան համակարգում ունի պայմանական ախտածին որևէ միկրոֆլորա, որը իրեն չի խանգարում, ինքը ապրում է եւ ոչ մի հիվանդություն չի ձևավորում։ COVID-ից հետո մի զուգիների կլինի թոքերի օրգան համակարգի բորբոքային process-ը զարգանում։ Սա էլի հետ COVID-ային համախտանիշն է։ Ամբողջ աշխարհում այսպես է, 70-ից 80% մարդիկ 4 շաբաթ հետո գնահատում են, որ իրենք առողջ չեն։ Իրենք չեն կարող վերադառնալ իր բնականոն կյանքին։ 50%-ը, որոնց ունեն բավականին արտահայտված, այսինքն կարիք ունեցող բուժման, հսկման, տիպիկ շատ COVID-ին կոչվում է պարալիզացնող թուլություն, այսինքն այնքան մարդիկ թուլ են գերհոգնածության զգացողություն, ու դա ոչ մի բանի հետ չի կապվում, անգամ պրիմիտիվ ինքնասպասարկման կամ տնային աշխատանքները դժվարանում են անել, հետ ինֆեկցիոն աստենիա, այսինքն այնքան թույլ են, այնքան հյուծում, լիարժեք գործունեություն չի կարող, եթե նա պրիմիտիվ տնային գործերը չի կարողանում անել, չի կարողանում երեխաներին խնամել եւ այլ, մի խոսքով այս երկրորդը դա հեվոցն է, որը շատ մարդկանց մոտ հատկապես COVID թոքերի ախտահարումից հետո այդ հեվոցը լինում է նորմալ թթվածնային հագեցվածության ժամանակ։ Սա արդյոք նշանակում է, որ անհրաժեշտ է հենց այդ պահին նորից դիմել մասնագետի արդեն հետ COVID-ային համախտանիշի բուժման նպատակով։ Այո, դա հենց ես դրան եի ուզում տանել, որ մարդը չպետք է հարմարվի, ասում են դե COVID-ից հետո է ոչինչ, երկար կարող է մնալ, հոտի համի կորուստը, ջերմությունը 37-ում է, երկարատև ամիսներով, մարդը պետք է հասկանա, որ պետք է անպայման այդ գանգատների հետ կապված դիմի բժշկի, որ հասկանա պատճառը, այո, դա կարող է ավելի խորանալ, կարող է դրա հետ մեկտեղ ուրիշ օրգան համակարգեր դժվեն, մարդիկ ունենում են ինչ-որ ուղեկցող հիվանդություններ, հատկապես տարեցները, անպայման պետք է դիմի, բայց քանի որ մենք մինչև վերջերս չունենք
ունենք այդ կովիդային ծառայություն եւ դիմողները չգիտեին ուր դիմեին, իհարկե դիմում են իրենց ընտանեկան բժշկի, հիմա արդեն մենք ունենք այդ կովիդային ծառայություն, նեղ մասնագետներ, մենք ունենք ռեաբիլիտոլոգ, մենք ունենք նաեւ հոգեբան, որտեղ հոգեկան առողջության հետ խնդիրներն են մնում, քնի խանգարումներն են շատ-շատ տարածված, համի հոտի խեղաթուրումները ոչ միայն կորուստը, ատամներն են թափվում, նույն մազաթափության մասին էլ չեմ ասում, որ կանանց մոտ շատ-շատ է հանդիպում, մաշկային տարբեր արտահայտումներ, իրենց թվում է, որ դա ալերգիա է, բայց ոչ դա հետ կովիդային արտահայտումներ են։ Ուվեիտ կոչվածները, որոնք ծակեցին, հա, կովիդից հետո, արդյոք սրանք ուղղակի սովորական վիրուսային հիվանդության հետևանք են, թե հենց կովիդը որևէ ուղղակի ազդեցություն ունի դրա վրա։ Մենք գիտենք, որ աճկերում էլ կան, հա, ԱՊՖ ընկալիչները, որի միջոցով վիրուսը ներթափանցում է օրգանիզմ, եւ անգամ ունենք այսպիսի հետազոտություն, որ ակնոց կնող մարդկանց մոտ 5% ավելի պակաս է լինում վարակելությունը աչքերի միջոցով, հա, եթե մարդը եւ դիմակով է եւ ակնոցով, այդ մարդկանց վարակելությունը ավելի պակաս է, քան այն մարդկանց, որոնք առանց ակնոց են։ Կովիդը եւ ներթափանցում է եւ աչքի միջոցով, եւ ինքը առաջացնում է շատ արտահայտված ուվեիտներ, կոնյուկտիվիտներ, ցանցաթաղանթի մազանոցների միկրոցիրկուլյացիայի խանգարման արդյունքն է սա։ Այսինքն սա կարող է լուրջ կուրության խնդիր դառնալ։ Եթե ինքը կովիդի հետ միասին չի անցել, ուրեմն մենք հետո նրան պետք է անդրադառնանք որպես առանձին երևույթ, ցանկացած ախտանիշ, եթե կովիդից հետո բուժվելուց հետո չի անցել, ուրեմն մենք պետք է սկսենք դրանով զբաղվել։ Օրինակ, հոտ ու համը չի անցել, հազը չի վերացել, մնացել է այդ քրոնիկ չոր հազ, հազում են։ Այդ դրանով պետք է զբաղվենք։ Ու մարդիկ ասեն, դե ոչինչ, հազում եմ, կանցնի էլի։ Երևի թե երկարատև հազը կարող է հանգեցնել, եթե ոչ այլ հիվանդությունների, ապա ուղղակի մեխանիկորեն լայնացումների եւ դրանից ելնելով հիվանդությունների։ Բժիշկ, ինչ այլ ախտանշաններ կան կամ գանգատներ, հիվանդություններ, օրինակ մանկական հասակում ծակող կրկին կովիդով պայմանավորված։ Ճշգրիտ բան կա, որ կովիդից հետո թե կանանց մոտ, թե տղամարդկանց մոտ տեստոստերոնի քանակը պակասում է։ Եվ դա կարող է լինել պատճառ ոչ միայն վերարտադրողական, սեռական թուլության, սեռական տարբեր խանգարումների, որոնք փաստում են գիտնականները տևական ժամանակով է, որը հետո անցնում է։ Այն վերաբերում է, թե մի 2-3 տարի հետո մեր ծնված սերունդը ինչ խնդիրներով կունենա, կամ այդ ժամանակ նոր մենք վերարտադրողական ֆունկցիան կարող ենք ճիշտ գնահատել, էլի։ Իսկ հիմա այդ ժամանակը արդեն ճիշտ կտա։ Ուղղակի կամ մի այսպիսի ներփություն, որ պատվաստումից հետո մի 2 ամիս հետո նոր անավորեն հղիությունը, որ արդեն արտադրվի հակամ արմիններ որոշչապով պաշտպանված լինի։ Երեխաների հետ կապված էլ ասեմ, մենք դե ի սկզբանե գնահատեցինք, որ երեխաների մոտ արտահայտվում է մուլտի համակարգային բորբոքային համախտանիշով, այսինքն կոնկրետ միայն թոքը չէ, բոլոր տեղերում կա, եւ թոքերում, եւ լյարդում, եւ երիկամներում, բոլոր տեղերում, սրտում կա մուլտի համակարգային բորբոքային համախտանիշ, մանկական, հենց այդպես էլ կոչվում է։ Ուղղակի տարբերությունը եղավ նրանում, որ դելտա շտամը ավելի շատ թիրախավորեց երեխաներին, քան թե բետա շտամը։ Դա մեկ, երկրորդը մենք պետք է հասկանանք, որ արդեն 12 տարեկանից բարձր ԱՊՖ ընկալիչները, որի միջոցով որ մտնում է վիրուս օրգանիզմ, իրանք արդեն շատանում են եւ ավելի հավանականությունը, այո, շատ է եւ հիվանդանալու եւ տանելու մեծի պես, ինչպես մեծերի մոտ է։ Տեսեք, ես կողմ եմ, որ երեխաներին էլ պատվաստեն, իհարկե։ Այո, իհարկե։ Պատվաստումները մեզ կօգնեն շատ տարբեր հարցերում՝ COVID-ով հիվանդացության եւ մահացության, վիրուսի մուտացիաների տարածումների նվազման եւ մի շարք այլ նպատակներում։ Ի բարօրություն մեր հանրության, այսուհանդերձ այս անհրաժեշտ գործի բարձր արդյունավետության համար հարկավոր են հատուկ պայմանների ստեղծում եւ խստիվ պահպանում ոչ միայն կազմակերպիչների, այլեւ համակարգացիների կողմից եւս։ Եթե մարդը եկավ վարակված, դեռ ոչ մի ախտանիշ չունի, եկել է պատվաստվելու, ինքը իրան առողջ է համարում եւ եկել է պատվաստվելու, եւ այդ մարդը բնականաբար այդ հերթում կանգնած բոլորին կվարակի, եւ ես էլ ունեմ արդեն տվյալներ, այստեղ մի կարեւոր մեխանիզմ պետք է աշխատի, որ մենք կանգնեցնենք, այսպես կովիդի համաճարակը չի կանգնի, հասկանում եք։ Իհարկե ծանր չեն տանում, ոչ մեկ թթվազնակախյալ չեն դառնում, բայց միջին ծանրության թոքը, որ կա, գրանցված է, բավականին շատացրեցինք պատվաստումները, ես որից շատ գոհ եմ, 7%-ից դարձավ 14%, բայց դրա հետ մեկտեղ նորից բարձրացավ վարակելությունը եւ բացարձակ չիչավ մահացությունը։ Այսրանք բոլոր հարցեր են, որ ավելի խորը քննարկման եւ անալիզի պետք է ենթարկենք, ավելի մասնագիտական խմբեր կազմեն, որ հասկանանք ինչն է պատճառը, որ մենք այսպես բարձր մահացություն ունենք։ Հայաստանի համար շատ մեծ է թիվը։
Այո, հարգելիներս, անկախ COVID-ով հիվանդացած ու բուժված, ինչպես նաև COVID-ի դեմ պատվաստված լինելու հանգամանքից, դեռևս խստիվ պահանջվում է պահպանել հակահամաճարակային բոլոր նորմատիվները. Անձնական և շրջական միջավայրի հիգիենան, սոցիալական հեռավորությունը, դիմակների գրագետ կիրառման ռեժիմը, փակ տարածքների լավոթափոխության պահանջը, որեկան մի քանի անգամ ախտահանիշներով խոնավմակրությունը և այլն, իհարկե եթե ուզում եք հասնել COVID-ի զերծկյանքի ցանկալի արդյունքին։ Իսկ այսօրվա համար նախատեսված էր այսքանը։ Մեր հաջորդ հանդիպումը կլինի հաջորդ այս օրը և ժամին։ Եղեք առողջ, ցտեսություն։